Եվ այսպես հարգելի բարեկամներ, արտակարգ եւ հրատապ տեղեկատվություն։ Աղավնոյի բնակիչը պարզապես իրարանցում առաջացրեց։ Բարեկամներ, միշտ գլխավոր եւ բունյութին ասնելը, նախ շատ կարճ եւ համառոտ հիշեցնենք, որ Աղավնոյի բնակիչներից մի հայ հերոս երիտասարդ կատարեց գործողություն, որը իրապես շատ մեծ իրարանցում առաջացրեց։ Իմ տունը ուզում են ծախել Թուրքին։ Պետությունն է, ղեկավարությունն է, թե ինչն է։ Ասում է, որ վարեք, փոխհատուցումը չի լինելու։ Այդ փոխհատուցումը մեզ ոչ ոք չի կարող տալ, որովհետև մենք այնքան շատ թանկ բան ենք կորցրել։ Թուրքի տունն եմ վարում ես հիմա, այն Թուրքի, որը սպանել է քո աղբերներին, իմ հորեղբայրներին։ Ես չեմ կարող հանգիստ գամ Երևան և լուրերի միջոցով նայեմ, թե ոնց է Թուրքը ապրում այստեղ, իմ տանը, ասել է երիտասարդը։ Բարեկամներ, հավելենք, որ իսկապես շատ լուրջ խնդիր է, այն բանի պատճառով, որ իշխանությունները հորդորում եւ հրահանգում են բնակիչներին, որպեսզի նրանք լքելու պարագային ոչ մի դեպքում չայրեն իրենց տները, հակառակ դեպքում սպառնալով, որ փոխհատուցում չի լինելու։ Եվ իրապես այն դեպքն է, որ այս երիտասարդը ապացուցեց, որ ավելի կարևոր բաներ էլ կան, քան ֆինանսական փոխհատուցումը եւ նյութականը։ Բնականաբար պետությունը պետք է զբաղվի նման հարցերով, բայց հանրային քննարկում է տարածվել այն մասին, որ մեր մեծահարուստները, հատկապես Սամվել Կարապետյանը եւ բոլոր մտահոգայերը պետք է անպայմանորեն ուշադրություն դարձնեն այս խնդրին եւ այս երիտասարդին, այս ընտանիքին որևէ փոխհատուցում տան։ Քանզի մենք իրավունք չունենք միայնակ թողնելու մեր եղբայրներին և քույրերին, պետք է բոլորս լինենք մի համոր և համախմբված։